Այլ ոլորտներից Երևանի քաղաքապետարանը նաև օրենսդրական տարբեր փոփոխությունների շնորհիվ ունենալու է հավելյալ մուտքեր։ Ինչու օրինակ քաղաքական որոշում չկայացվեց, քանի որ ունենք հավելյալ մուտք օրինակ նույն գույքահարկերից, այդտեղից ֆինանսավորել հանրային տրանսպորտի ոլորտը, այսինքն նոր շարժական ձեռք բերել եւ այլն, որովհետեւ ես անկեղծ եմ ասում, քաղաքական մոտիվները իմ մոտ միշտ հարցական ա եղել, ինչու այդ որոշումը կայացվեց, դրա համար ուզում եմ տենց մի փոքր օբյեկտիվ պատճառները հասկանալ, որովհետեւ նույն ձեր ընդդիմախոսները ու քաղաքական ընդդիմախոսության մասին խոսքը ոչ թե մեր օրինակ որպես քաղաքացիական նախաձեռնության, այդ փաստը շատ էին ասում, որ գույքահարկը այսինչ չափով ավելանալու է, որը բավարար է, որ ուղենք հանրային տրանսպորտի ոլորտի ունենանք նորմալ շարժակազմերով, նորմալ ինքնածածկույթով հանրային տրանսպորտի ոլորտ։ Ինչու այդ տարբերակը օրինակ չի քննարկվել կամ եթե քննարկվել է, ինչու չի դա ընտրվել, թեկուզ այլ ոլորտից էլի բերել։ Տեսեք, նույն ընդդիմադիրը բարձրացնում է տրանսպորտի հարց, երբ որ պետք է տրանսպորտի մասին խոսալ։ Բայց դրանից հետո բարձրացնում է եւս 10 այլ հարց՝ գույու հարց, տանիքի հարց, վերելակի հարց, կանաչապատման հարց, նոր մետրոյի կայարանի հարց, ոռոգման ցանցի հարց, ասֆալտապատման հարց, բակերի բարեկարգման հարց, մանկապարտեզի հարց, ոնց որ հիմա միտքս մի քիչ գեներացնեմ ավելի, կարող եմ 30 բան նշեմ։ Ուզում եմ ասել, որ քաղաքի խնդիրները իրականում անվերջանալի են, եւ եթե մենք ասենք դե տրանսպորտն է եւ վերջ, շատ լավ կլիներ, բայց մենք չենք կարող նշածս ոլորտների գումարները վերցնենք, դնենք տրանսպորտի վրա, ինչքան էլ տրանսպորտը գերակա լինի, բայց ամեն մեկն էլ որոշակի կարևորություն իրենից ներկայացնում է, չենք կարող մի բանի հաշվին մենակ պատկերացրեք ոնց որ մենք միայն մի սնունդ ուտենք